Իմ երգը։ Ես երգ չունեմ Ղարաբաղի մասին։ Ղարաբաղը ծառ է իմ արմատի վրա։ Ղարաբաղը սեր է իմ հավատի վրա։ Ղարաբաղը տեր է իմ կարոտի վրա։ Ես երգ չունեմ Ղարաբաղի մասին։ Ես երգ չունեմ Ղարաբաղի մասին։ Ղարաբաղը հևք է բացվող արշալույսի։ Ղարաբաղը ձեռք է կիսից ձգված լուսին։ Ղարաբաղը հերք է մաքուր անբիծ լույսի։ Ես երգ չունեմ Ղարաբաղի մասին։ Ես երգ չունեմ Ղարաբաղի մասին։ Ղարաբաղը ջուր է, ես եմ քամել քարից։ Ղարաբաղը թուր է, ես եմ կոփել դարից։ Ղարաբաղը հուր է, ճառագած մեր սրտերից։ Ես երգ չունեմ Ղարաբաղի մասին։ Ես երգ չունեմ Ղարաբաղի մասին։ Ղարաբաղը հուն է հոսող լուսաբացի։ Ղարաբաղը բույն է արծվի, ձեռք չի հասնի։ Ղարաբաղը տուն է սրված ամարասից։ Ես երգ չունեմ Ղարաբաղի մասին։ Ես երգ չունեմ Ղարաբաղի մասին։ Ղարաբաղը ելք է բացված սրտի նման։ Ղարաբաղը երգ է, բառեր չունի սակայն։ Իմ պապերի ձայնով միայն երգեցեք այն։ Ես երգ չունեմ Ղարաբաղի մասին։ Բանաստեղծության փոխարեն ես սիրում եմ իմ հայրենիքն անկեղծորեն, ինչպես բոլորը, և անասելի խորշում եմ հայրենասիրության մասին խոսքերից, ինչպես իհարկե Զոհվածներ, հրաժարվեք նրանց ձայներից, ովքեր պսակներ դնելով գլխին հատուկ նկարագրում են ուշացածները դարձնելով ինչ-որ պարապ քարոզչություն։ Ռամիկներ, մերժեք ձեր սերունդները նրանց, ովքեր միևնույն պահին ժողովրդի մեջ հատուկ նկարագրում են նրան դարձնելով անաստված քարոզչություն։ Աստված, մի ընդունիր մոմավառությունը նրանց, ովքեր հաղորդության պահին խորանում վանքի հատուկ նկարագրում են աղոթքը դարձնելով ինչ-որ մի տարր իրենց քարոզչության։ Հանրություն, մի վստահիր նրանց, ովքեր սարեր են խոստանում անվերջ, մոռանալով, թե քանի սար է մնացել հայոց աշխարհում։ Տանել չեն կարող հայրենասիրության մասին ճառերը, իսկ երբ ճգնում են սերը փառավորել, սկսում եմ արդեն չսիրել ոչ ինձ և ոչ էլ անգամ հայրենիքը։ Հանգցրեք մութը։ Երբ թուղթը ծերացած շան նման հողն ու թփերը հոտոտելով է ճանապարհ գնում, ուրեմն բռնել է դեռ չեկած ձյունի հետքը։ Իսկ հետխորհրդային տարածքի տերություններն իրենց անկախության համար դեռ շնորհակալություն չեն ասել Արցախին, որ առաջինն է եղել ԽՍՀՄ-ի բռնատիրության դեմ բոլորովին միայնակ։ Հերոյիկ օրեր, որոնց միակ տարբերանշաններն ամսաթվերն են, և տարիներ, ոչինչ մեզ այնքան ետ չի տարել ճանապարհին, որքան մեր առաջընթացը։ Երեկ իրիկնադեմին ինչ-որ մեկը իջնում էր երկնքից, և որքան նայեցի, հրեշտակ չէր։ Ասում են, հայն իր ցավի մասին այնպես է արտահայտվում, ասես խոսում է մայրիկի մասին։ Եվ հիմա ցանկացած երեխա Արցախում գիտե երգը հին, ուժեղը նա չէ, ով ճշմարիտ է, ճշմարիտը նա է, ով ուժեղ է։ Եվ սերը, որքան էլ անմեղ, սեր չէր, արգելված պտուղ ուտելուց առաջ։ Մենավոր ճամփորդ է մոմը, ճանապարհ է ընկնում միայն այն պահին, երբ վառվում է։ Ի տարբերություն Պլպուղու, Մելիք Շահնազարը սացիներ տնկելիս առաջնորդվում էր նրանց փարթամ սավառներով և ոչ նրա մատներով։ Այլապես ինչու պիտի Ղարաբաղը հայտնվեր Ադրբեջանի կազմում։ Սերվանտեսի կրծքի միջև հիմա մարմարում են թուրքական հրազենից ստացած երկու վերքերը։ Ի սկզբանե մեզ տրվածից ամենաթանկը հայրենիքն է, բայց հայրենիքը հենց այնպես չի տրվում մեզ, եթե մենք նրան մտքերը չենք ստեղծում։ Եղած արդարությունը, եթե կա, տեսնես չեղածի քանի տոկոսն է, իսկ եթե ապագան մշակվեց, այն ինչ որ չարվեց։ Թռչունը որքան կատարյալ է թռիչքի մեջ, տեսնես ով է նրա առաջին ճարտարապետը։ Հույսը ապագայի սցենար է։ Դժոխքն ընդամենը մի պատուհան ունի, որն անվերջ նայում է դրախտի կողմը, և դրանից դժոխքը դառնում է առավել կատարյալ։ Ո՞վ ասաց Կոմկուսը սովետների երկրում արգելել էր Էյնշտեյնի հարաբերականության տեսությունը, մինչդեռ Սորբոնի գիտնականները մինչև հիմա դեռևս չեն կարողացել պարզել ասեղի ծայրին միաժամանակ քանի սատանա է պարում։ Հանգցրեք մութը։ Հավելյալ գրություն։ Իսկ Մայակովսկին կամ Ուիթմենը որտեղից իմանան, թե ինչ երանություն է չճանաչված երկրի քաղաքացի և առավել ևս ապստամբ լինելը։ Անմարելի, անմեռնելի։ Կանգնել ահա ու նայում եմ մեր օջախին։ Օջախի մեջ պապիս, պապի, նախապապի ձեռքով վառած կրակն էին, անթեղվելով, հուրը հրինտալով եկել ասել է ինձ. «Կրակ»։ Հողերը իրար բերում մոխիրներում, շաղախում իր տաք շնչի հետ նոր կրակ է մայրս վառում։ Ու կրակի փողերը թեժ մատներն իմ որ չին են այրում։ Ու կրակի փողերը թեժ համբուրում են մատներն իմ որ, թեժանում է կրակն իսկույն, բոցերն աշխույժ պար են բռնում, մորս հոգու ջերմությունը նկարելով մեր տան պատին, որ պատկերն է իմ մեծ պապի։ Հետո գալիս փայլը նրանց թրթռում է դեմքիս վրա, ես զարթնում եմ, տեսնում տունը, առավոտը և երկինքը, լեռներն ամեն կրակից այդ ջերմությունը փայլ են արել։ Մինչև մայրս կրակ չանի, արևն էլ չի ճրագում ոստորձում է։ Եվ քարերը մեր օջախին շիկանում են, շիկնանքից այդ ավելի են շքեղանում կանչերը մեր բազմաժխոր։ Մայր, ինչի՞ց է որ վառվում են քարերն այսքան, բայց հրաշքով չեն փշրվում։ Կրակով է քարը դարձել օջախի քար։ Կրակն ինչքան բորբոք պահես, դե այնքան լավ, բայց դե հանկարծ զարթնի չվար ու հանգավ, նա ճաք կտա հարյուր տեղից կփշրվի, պատի ճաքը կանցնի անգամ քո մեծ պապի պահած հողին։ Կանգնել ահա մայրը օջախին։ Օջախի մեջ պար է բռել, պապիս, պապի նախապապի ձեռքով վառած անմարելի, անմեռնելի կրակը հին։ Այստեղ քարերն էլ հասցե են ու գիր, և ճամփաներ են ծորում արյունից, և քայլը սիրո նշան է հողին, և աչքում տուն կա, ոնց կապվի կոպը, և լեռը երկնին բարձված բռնուցք է։ Ճամփա է պահում աչքը վերստին, և մանանա է հողը սրբազան, և ընձյուղվում է օրը տաք ափից, և ամեն մկան լարված ձգան է, և չի վրիպում նիզակը Հայկի։ Զանգը հնչում է հավքի թևերում, և վանքը լեռան լանջին է իջնում, և ծաղկի շուրջը բացվում են դաշտեր, և խորքերով է արմատը երդվում, և գումարում եմ անունս լույսին։ Աղբյուր Սերոբի ձեռքն է իմ ուսին, և խորհուրդն իրեն սրբագործում է, և ձին ֆիդայու, ֆիդայու երգն է, և քարը պահի ակից հանվում է, և հողի ճաքն է կռվում արմատով։ Վարդանանց բլուր։ Արցախյան մի զորամաս կռվել է Ավարայրում և դարձին հերոսաբար նահատակվել Եղեգնաձորում։ Հերոսների աճյուններն ամփոփող բլուրը հիմա կոչվում է Վարդանանց բլուր։ Լեռը եկել ու կանգնել է մոտիկ, և հավաքում եմ ես իմ ձեռքերը, և իմ աչքերից ծուխ է դուրս գալիս, և իմ վերքերին ես լույս եմ ցանում, և չէի քնել, բայց արթնանում եմ։ Դիակ, քարերին ասում եմ, ելեք, և բլուրն ինքը իրեն բացում է, և երկինքն իրեն հանում է հողից, և հողում ծաղկած խաչը ելնում է, և ոտք է բռնում ճամփաներ ծախում։ Շարականվում է գետը երեգիկ, և վանքի զանգը այբբենարան է, և աղեղները պրկվում են նորից, և ձեռքի թարթառն է շողում, և ձին կարմիր է, Վարդանը կարմիր։ Դարձը ճամփի հետ մաքառող տուն է, և ամեն թուփ քար զինվոր Եղիշե, և խաչենն ի վեր տղմուտն է հոսում, և հողից ելնող ծլող հերոսներ, և Աստված մեկը հազար է անում։ Լեռը եկել ու կանգնել է մոտիկ, և հավաքում եմ ես իմ ձեռքերը, և իմ աչքերից բոց է դուրս գալիս, և իմ վերքերին ես հող եմ ցանում, և չէի քնել, բայց արթնանում եմ։ Հայաստան։ Այստեղ, այս անլուր քարերի վրա, իմ տնկած ծառը պիտի զորանար, կանաչեր, շշար։ Կանգնել եմ հիմա ծառի փոխարեն, և զույգ ծնկներս հողին մեջ սուզած, խոնարհվում եմ քո ներումի առաջ, այն ծառի առաջ, որ իմ ձեռքերով ու քո քարերից պիտի բարձրանար։ Հայաստան, Հայաստան, Հայաստան։ Ես սիրո մասին խոսքեր չգիտեմ։ Պարզապես ձեռքս մեկնում եմ ահա ու քո սարերից ձյուները սրբում, որ Աբովյանը Մասիս ելնելիս ճամփան բաց լինի։ Պարզապես ձեռքս մեկնում եմ ահա ու քո երկնքի պայծառը շոյում ու լուռ եմ անում։ Իմ լռությունը հիմն է կարոտի, աղերս քաւութեան, սիրո, հավատի։ Հայաստան, Հայաստան, Հայաստան։ Մի քար եմ վերցնում ես քո հանդերից, պատահած քարը, համբուրում եմ և դնում ճակատիս, մորս ձեռքն է։ Եվ հավիտենից հավիտյան օրհնված, և քո հաղթությամբ հաղթած ու հզոր, ես ուր էլ գնում, հպարտ եմ գնում։ Չէ՞ որ քո ձեռքն է եղել ճակատիս, չէ՞ որ ճակատիս քո գիրն եմ կրում։ Հայաստան, Հայաստան, Հայաստան։ Հայոց քարտեզը։ Հայոց քարտեզը գծելու համար նայեցեք միայն հայու աչքերին։ Աչքերն այդ աչք չեն գցել երբևէ ուրիշի։ իրենցն է ուզել, միայն իրենցը երազել ուզում։ 100 000 անգամ երկիրը երկրում քառատվել է ու մաս-մաս է արվել։ 100 000 անգամ երկիրը երկրում ծվատվել է ու ցակցրիվ արվել, ծվատվել է ու ցակցրիվ արվել 100 000 անգամ։ Եւ սակայն հայի անհուն հոգու մեջ, եւ սակայն հայի աչքերի մեջ է հայոց երկիրը մնացել ամբողջ, լրիվ, անխաթար։ Հանել են հայի աչքը, բայց աչքից երկիրը հանել չեն կարողացել։ Հանել են հայի հոգին, բայց հոգուց երկիրը հանել չեն կարողացել։ Հայի աչքերը մատյաններ ցավի, մատյաններ լույսի, լույս ու երազի, մատյաններ հույսի, հույս ու երազի, անկեզ մատյաններ, անեղծ մատյաններ։ Տանող ճամփեքը միշտ շատ են եղել հայոց քարտեզին։ Բերող ճամփեքը շատ արեք հիմա, նրանց վրա նշեք անպայման, թեկուզ մի կետով, մի խազ ու գծով, մեր Տիգրան Մեծի կարոտը անանց, նշեք հետքերը ֆիդայիների, Նարեկա վանքի մորմոքը հիշեք, նշեք եւ Կարսի կամուրջը, որտեղ Չարենցը հեռու մի օր կանգնել է, նշեք Անիի տաճարները սուրբ եւ Գանձասարի գանձերն անսահման, հավերժ չլռող մեր երգը նշեք, նշեք։ Դժվար է, դժվար է, գիտեմ, բայց ոչ անհնար։ Հայոց քարտեզը անսխալ ու ճիշտ, ճշգրիտ ու պարզ գծելու համար, որ միշտ անվթար լինի դարերում, պետք չէ քարերին ու ծառերին նայել, պետք չէ քրքրել գիրք ու մատյաններ, նայեցեք միայն։